Հայաստանում հուսալի ու բարձր արտադրողականությամբ արևային լուծումների աճող պահանջարկին աջակցելու է եկել Beck Contact տեխնոլոգիան իր բարձր արդյունավետությամբ։ Արևային կայանների տեղադրմամբ զբաղվող Sunheat ընկերությունը և Longi Solar-ը B2B գործընկերներին են ներկայացրել առաջարկվող լուծման կարևորությունն ու դրա տարածման նշանակությունը։ Sunheat-ը համագործակցելով ու երկար բանակցությունների արդյունքում Longi Solar Եվրոպա ընկերության հետ այսօր բացում ենք բիզնեսի նոր էջ B2B սեգմենտի համար։ Ինչ է դա իրանից ներկայացնում։ Արդեն բոլոր այն ընկերությունները, ովքեր որ զբաղվում են արևային համակարգերի տեղադրմամբ, ուղիղ կարող են ձեռք բերել արևային վահանակներ առանց որևիցե միջնորդավճարի, համոզված լինելով, որ արևային վահանակները օրիգինալ են և ներմուծվում են ուղիղ գործարանից։ Sunheat ընկերության և Longi Solar-ի համագործակցությունը նոր մակարդակի վրա է բարձրանում։ Ընկերությունները համագործակցության հուշագրով վերահաստատել են Հայաստանում միակ պաշտոնական գործընկերը լինելու ռազմավարական տեսլականն ու կանաչ էներգետիկայի կիրառելիության տարածման նոր նշաձող սահմանելու հեռանկարը։ Ուրախ եմ, որ Հայաստանը հետաքրքրված է կանաչ վերափոխմամբ։ Առիթից օգտվելով ևս մեկ անգամ ուզում եմ ընդգծել նորարարությունների կարևորությունը կայուն զարգացման համար։ Եվ ուրախ եմ, որ մեր գործընկեր Sunheat-ի հետ կարող ենք օգնել ժողովրդին և բիզնես համայնքին կանաչ և կայուն էներգիա ստանալու զարգացմանը խթանելու հարցում։ Ֆորումի ընթացքում լիզինգի շուկայի բացարձակ առաջատար Ակբա լիզինգը ներկայացրել է այն պայմանները, որով GEFF Հայաստանում ծրագրի միջոցով բիզնեսները կարող են օգտվել նաև 15% քեշբեքի հնարավորությունից արևային կայաններ ձեռք բերելու դեպքում։ Արդյունքում այն դառնում է ավելի շահավետ, իսկ Նայիրի ինշուրանսը ներկայացրել է արևային կայանների ապահովագրության պայմանները։ Մենք առաջինն ենք շուկայում, ով որպես ապահովագրական ընկերություն Sunheat-ի հետ մեկտեղ որոշում կայացրեց ներդնել նոր մշակույթ արևային կայանների շուկայում և տալ հավելյալ պաշտպանվածություն Նայիրի Insurance-ի և Sunheat-ի համագործակցության շրջանակներում։ Այսպիսով, ընկերությունների համագործակցությունը հրաշալի պայմաններով բացառիկ առաջարկ է անում տեղացի սպառողին՝ քիչ ռիսկեր, շատ հնարավորություններ, փոքր ներդրում, մեծ խնայողություններ ու մեծ օգուտ։